Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, ժամեր առաջ ադրբեջանական զինված ուժերի կողմից սադրիչ գործողությունների արդյունքում այժմ Հայաստանի սահմաններին հանգիստ չէ, ես ցանկանում եմ մեր զինված ուժերին եւ զինվորներին զորակցության խոսքեր ասել ազգային ժողովի անունից, ուժ եւ կորով մաղթել նրանց մեր հայրենիքի սահմանների պաշտպանության հարցում։ Հարգելի գործընկերներ, մենք այսօր օրակարգում հարցեր ունենք կիսատ թողած հարցու պատասխանի, ինչպես նաև ելույթների եւ եզրափակիչ ելույթների մասը մեր քննարկող հարցի, նաև հաշվիչ հանձնախմբի հայտարարությունը ունենք կապված մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունների արդյունքների հետ։ Ես առաջարկում եմ մեր գործընկերներին բոլոր հարցերը հանել զեկուցողներին, ինչպես նաև ելույթներ չունենալ, որը կբերի նրան, որ մենք բոլոր հարցերին կանադառնանք վաղվա նիստերին, եւ ես հույս ունեմ, որ մինչեւ վաղը մենք որոշակի հանգուցալուծում կունենանք սահմանային իրավիճակի։ Եթե դեմ մարդ չկա, մանավանդ գրանցված մարդկանցից, ովքեր հարցերի համար գրանցվել էին, ես հիմա ընթացակարգով հարցերի համար որևէ մեկը կա, ով այնուամենայնիվ ցանկանում է զեկուցողին հարցեր տալ։ Չկան, բոլոր հարցերը հանված են։ Ելույթների համար հայտարարում եմ գրանցում մտքերի փոխանակության համար։ Եզրափակիչ ելույթների կարիք տեսնում եք, դիկին դատախազ եզրափակիչ ելույթի կարիք չեք տեսնում։ Հարգելի գործընկերներ, այսպիսով այսօրվա նիստը հայտարարում եմ ավարտված, մենք կշարունակենք մեր աշխատանքները արդեն վաղը։